Բարև ձեզ։ Մեկնաբանություններում շատ էի գրում հագուստի առևտուր ցույց տամ, նենց որ այսօր եկել ենք հագուստի առևտուր ցույց տանք։ Մտանք հատկանշական տեղ, Զարայի խանութն ենք մտել, մեծ Զարայի խանութ է։ Ես ասեմ ինչի է հատկանշական, որտեղ այս վերջերս ինչ որ բան է կատարվում ու Զարան ու H&M-ը պակասում ու պակասում են։ Չինաստանում ինչքան Զարայի խանութներ կային, փակվում են։ Հիմա եկել ենք, հասել ենք մեր նահանգի, երևի թե միակ մնացած Զարան է։ Հաստատ կարամ ասեմ, որ այս նահանգի մայրաքաղաքում ենք, էլի Շենյան քաղաքում ենք։ Այս քաղաքում վերջի Զարա կետն է։ Ու լիքը մարդ կա, այսօր ոչ աշխատանքային է ի դեպ, կամ էլ կապված է նրա հետ, որ այս կետն էլ պետք է փակվի։ Նենց որ սկսում ենք Զարայից։ Դա ստե կանացիներն են, հենենք երկրորդ հարկ։ Բարձրացանք երկրորդ հարկ, էլ ինչ մեծ է, աղա, շատ մեծ է։ Դե էլ տեսականին նկարի, էն իմինից չկա կանաչից։ Աստե ինքնուրույնն ես, նայ առևտուր անում։ Ես նայեմ հերթով։ Պինդուոդուում ամենաշատ առածներն են։ Էսի Սոուլն է, Սեուլն է։ Օ, էսի իմ սիրած։ Փայտի չէ։ Այսի ամենաթույնն էր։ Ժո Զարա, եթե օգտագործում եք, եթե փայտի հոտը սիրում եք, հեսա խորհուրդ եմ տալի։ Թանկանոց պարֆյումների պես այդպես թանկ չի։ Սա 230 յուան է, ինչ անում։ 12-13 հազարի մոտավորապես պահում է հոտը երկար պահում է։ Չնայած սրանից չեմ օգտագործել կոնկրետ, բայց Զարայի մի հատ ուրիշ ունեի, կանաչը, եթե նկարը գտնեմ կդնեմ։ Դա այն Dior-ի Sauvage-ը, եթե գիտեք, точно Sauvage-ի կոպիան է։ Կանացին էլ է, լավ։ Սա բան էր, սա փայտի հոտ է գալի, իմ սիրած հոտն էր։ Ես էլ եմ այդ շատ եմ։ Ստե մի տեղ ապրանքը կհայտնվի, կարակ գնեք կոնկրետ հենց այդտեղ սեղմեք ու արագ գնեք։ Ինչ հավաքիր, հավաքիր, հələ բայց գինը ինչքան է, կարող ես հավաքել։ Էդի Ես տենամ մոտերով, ֆերմերով։ Ինչ թողին, ես շատ ամրեմ։ Համար ոտերդ հիշում ես։ Ամեն անուններով ասել էի։ Բայ, բայ, բայ։ Համար էս ինչ ես արել էստե։ Ժո, համար ընդ չեմպիոնություն արես, երկուսում կալցրի։ Հեսա հետո ցույց կտամ ինչ, հա։ Բայց ժողովուրդը նենց ստացվա, որ գումար չվերցրեցին մեզանից։ 98 յուան արժեր, բայց մինչև այդ 98 յուանը պետք է անդեից իրաց մոտ առևտուր անեինք, հետո նոր կարանայինք 98 յուանով փորձեինք։ Հիմա գնացել եմ ինձ բացատրում է, ես էլ ինձ նոդի բաց է, ասում եմ չեմ լսում։ Ուզում էի, ես ուզում էի նենց անեի, ապրանք չառնեի, մենակ 98-ը տայ, դե սա օրը ֆրֆրալու ենք, ասի բան չանեմ, հետներս քարշ չտանք, էլի ծանր ծանր։ Էն էլ մեկ էլ ասում է բան, в общем, փող պետք չի, բան պետք չի։ Ասի չէ, ոնց համարն էլ ագա ագա բռնեց, հանեց։ Իմանայի փող չես տալիս կամ չէ։ Հա, համարը դե չգիտեր որ փող չեն ուզել։ Վերջը, վերջը էս բան առա, 20 յուանով, սենց բան առա։ Օ, մեջը, էժան բաներ չեն, հա։ 20 յուան տվեցի էս առա։ Դե, սրանք որ հաշվես, երևի։ Արա տանենք հետ տանք։ Ամոթ հա։ Սենց համարը, հա։ Այդքան նկարեցին։ Հա, լավ, բա, այդքան նկարվանք, իրանց համար գովազդ արեցինք։ Մենք հայտնի վլոգերներ ենք։ Հա, հետո ցույց կտանք, բայց բան են, թանկանոց ապրանքներ են, չիպս չի։ Չիպս չկար էլ, չէ՞, չէ։ Բան, նա մարշմելոներ, էժաներ, ինչ Հա, երեխեքը, էսի մի տարի ձեզի բան չեմ առնելու։ Բայց համարը տժեցրեց։ Դու լավ ձև գտար, է։ Նայ, երեխեքի Adidas-ն էլ կա։ Էսի քանի սարալ է, նայ։ Ռոբ, ուզում ես փորձես հələ։ 800 յուան։ Ռոբ, հələ ան։ Չես ուզում։ Դե, էդի առնեմ, թե հեռախոս։ Անդրահայտ Toys R Us, ամերիկյան ֆիրմա է, խաղալիքների։ Նույնն են, չէ՞, որ։ Էս ես տեսել եմ։ Շինյաչի պատրոնն է, դե։ Ակտիվիստ ա։ Խաղալի կա կրակում։ Էսի ձգվում ա։ Ա, գնա։ Լավն են, չէ՞։ Տիրանազավր։ Ա, բայց էսի Հայաստանում գիտես ինչ կլիներ։ Էս առում վիրտուալը։ Ա, թույնն ա։ Ռոբերտ, էս ինչ գժանոց ա։ Եկանք էս PlayStation-ի խանութը, հեսա, ուզում էի բան առնեի, VR առնեի Ռոբի համար, որ խաղա։ Դե այնպես չէր, որ ես չէի խաղալու, բայց դե Ռոբի անվան տակ ես էլ էի ուզում խաղալ։ Գինը հարցրի բան, մարդը ասում է չի կարելի, ասում է տղուց չի կարելի։ Ասեցի իրա համար առնեմ նոր տարի, ասում է չի կարելի։ Ճոգում ես, մարդը իրա գործին խփեց, բայց ասում է երեխեքին չի կարելի, մինչև 12 տարեկան ասում է լավ չի, աչքերի տեսողության համար ասում է շատ վատ է։ Այնպես որ չտվեց մարդը։ Ի վնաս իրա գործին մարդը ասեց չի կարելի։ Ես էլ չվերցրեցի։ Այդ տենց ա, այստեղ տենց է։ Հա մի հատ լաքին խմենք, իմ սիրելի լաքին կոֆեն։ Գովազդ։ Լաքին կոֆե։ Ժող ջան, աշխատեք, որ լաքին կոֆեն գա Հայաստան, որովհետև արժե։ Վախենալու անիմեներ են։ Այ, էսի լրիվ ուրիշ բան ա, թան։ Սրանք են լավ, հեսա։ Ապրանք է։ Ա, նույն գինն ա, 1099 յուան։ 60,000 в общем, էլի գինը։ Դրսից են գալիս, սառանք, -22 ա, ու քամի սառը։ Ողովոր էր, ալո, էս ինչ։ Բա ես սենց գնում եմ գործի էս քանի օր ա։ Ասում է, ես սենց ցուրտ չեմ տեսել։ Սա որը տունը լրված իրանց համար։ Ձեզ ցույց տամ աշխարհի ամենամեծ Xiaomi խանութը։ Գժանոց ալը, նայեք, մեքենաներով, լավ, նայեք։ Դուք գիտեք, Xiaomi-ն մենակ հեռախոս է արտադրում։ Եթե դուք տենց գիտեք, դուք չարաչար սխալվում էիք։ Հələ նայ։ Դրեցի ինքը իրա փակվավ։ Հա, բա տենց հա, բա։ Պետք չէ ասենց։ Հա, բա։ Դե ցույց տուր։ Այ սենց։ Դե հա։ Շատ։ Հələ ոնց փակեց խեղը, հələ փակի։ Նայ, պապ։ Տեսա՞ր։ Մատը չմնա, հələ բա էս ինչ սիրուն ա, Ռոբ։ Ընդ մարդ կա։ Ասա նի հավ։ Մատերը։ Տեսա՞ր։ Փակում ա ինքը իրան։ Հա, պետք չէ այսպես խլոպան։ Հղումը տեղադրեմ, եթե ուզում եք, այդ հղումով անցեք գնեք։ Դուք վերջը կորելու եք։ Մոտիկ ես գալի պատուհան, ինքը իրան բացվում այս կամերան։ Էժան ա, չէ՞։ Սենյակում որ դրած ա։ Ո՞ւմ ենք սրանը։ 2 յուան եմ առել։ Ա, ինչ թույն ա, նայ։ Ո՞ւր ա գինը։ Ինչի՞ էժան։ 2000 յուան։ Տուլպաները լվալու համար է երևի։ Ա, հեն ա։ Հեսա։ Հələ հեա, հեսա, ցույց ա տալիս։ Դե զարգանում են, մենք մնացել ենք որտե՞։ Չինաստանը ինչքան առաջ ա։ Դուք Հայաստանում դեռ պատրաստվում ենք, մենք արդեն մտել ենք 26 թիվ։ 4 ժամ շուտ մեր մոտ նոր տարին եկավ։ Այն էժան էր, 1200։ Այն ա, նկարում ա։ Note 15-ով էր հարցնում, նայեք։ Մասկեքը բանը որ չեն դնում մեջը։ Ինչ լավն ա որակը։ Սա էլ Huawei է։ Ռոբը ուզում ա մեքենաները նայ։ Ինչ թույն դիզայն ա։ Էլ չի բացվում։ Ես էի պահել։ Հա, այդ ռուլը ինչ արիր, որ եկավ առաջ։ Էդի ես գնացի։ Պապ, խոսա։ Խոսա։ Вообще չի լսում։ Ռոբը հետ էր եկում, ռուլը գալիս էր առաջ։ Հա։ Էս շատ մեծ են սրանք արդեն։ Ինչ ա։ Տես ես, երևում ես։ Էս առումով ինձ вообще չի քաշը։ Մեքենաների հետ սեր ունի։ Ես вообще մեքենաների հետ սեր չունեմ։ Բացվող պլանշետ ա։ Դե հե տենց են բա ֆոլդերը, հեռախոսներն են այդպես։ Էսի fold պլանշետ էր, զգում եք։ Դիզայնը։ Օր հաջորդ։ Եկել ենք հսկայական Outlet Plaza, Outlet Mall-ը, քաղաքի կենտրոնից 11 կիլոմետր հեռավորության վրա, մի հատ խուլ տարածք էր, բայց մոտեցանք ու չենք կարա մոտենայինք մեքենայով կես ժամ, քանի որ այնքան մեքենա կար, այնքան փակ էր վիճակը, խիտ էր ու ինքներդ նայեք ինչքան մարդ կա։ Բացի նրանից, որ այսօր Չինաստանում ազատ օր է, քանի որ այսքան մարդ կա, ուրեմն մի բան կա, որ այս մարդիկ եկել են, այս մարդիկ հենց այնպես չեն գա այսքան հեռու այս պլազան։ Ուրեմն ինչ որ մեծ զեղչեր կան իմ կարծիքով, նենց որ մնացեք, երևի թե հետաքրքիր բաներ կլինեն։ 23։ Ամանորվա տոնն է ու մենք լավ ճիշտ տեղ ենք եկել։ Գնացինք, նոր Պուման մտանք, հոյակապ գներ էին։ Հոյակապ, համեմատած իր պաշտոնական խանութների հետ լավ գներ էին։ Under Armour, մնացեք, հետաքրքիր բան լինի, անպայման նկարելու եմ, ձեզ ցույց տամ։ Զայլեքը չեմ տանի, կարճ-կարճ հետաքրքիր պահերը միայն կնկարեմ, նենց որ մնացեք։ Ես կարամ։ Լավ է, չէ՞։ Ունենա ինչ էժան է, էսա բացատրեմ։ Էս սպիտակ գինը, եթե հատով գնես, էս գինը, եթե 3 կտոր, ինչ ուզում ա լինի, փոքր, մեծ, 3 կտոր իրար հետ գնում ես, զեղչված ա, 45% զեղչ ա, 15,000 դրամ էլ չի անում, ավելի քիչ։ Under Armour։ Դե ուրիշ գույներ էլ կա։ Գժանոց այսքան մարդ կա, հələ նայ։ Գները դե մինչև զեղչն ա էսի, 3 հատ գնես զեղչվում ա։ Գները արդեն զեղչված ա։ Չէ, էս սրանք վերջնական գները չեն։ Դու 3 հատ գնում ես, էլի նույնն ա, 45% իջնում ա։ Չէ՞։ Ասում են հաջողություն ա բերում, դե էս եկող տարին ձիու տարին ա։ Ձեր համար էլ հաջողություն, հեսա կհայթհայթեմ։ Թող անցնի։ Էй, էй։ Ինչքան ա։ 119։ Տաքսի է։ Ինքն ա։ Տես փակեց, էլ չի թողում մտնեն, Հա, պետք է բայց սպասեն, որտեղ է։ նայ մի նկարի, որ չեն Որտեղ է։ Ունենա այստեղ կասայի մոտ ինչ ա կատարվում։ Զեղչեր են, է, կատաղա զեղչեր։ Էլն է։ Կյանք շատ սիրուն ա։ Չէ, լավ։ Ո։ Չէ։ Էդի Միլան կսազի, Հա, չէ՞։ իրա տարիք։ Միլ եկա լավ։ Մի հատ էլ մնաց։ Հա, անդե հատ որ ռազմեր չունեն, այս տարածքում դնում են, էլի, որ արդեն չափերը չկան, մի հատ է, հենց կակրաս համարի չափն էր։ Հələ ինչ հետաքրքիր Adidas է։ Էդ իմ կարծիքով կարաս թեքես հակառակ շիտակ Կար։ Մեջը չեմ։ թարս կողմով հագնես։ Չեմ կար։ Հələ բեր գինը ցույց տամ, ստե ոնց է գինը երևում։ Ընդամենը 240 յուան։ 12500։ Շատ լավ է։ 12,5։ Գնացինք երկարները նայենք։ Չէ, էլի, ոնց։ Հələ տեսնեմ։ Երկար արի չլինի։ Կամ իմ կուրտկի չափ, կամ Ինչ կա գրած։ Հələ տեսնեմ 1700 քանիս էր։ Զեղչված դե համարյա կես գին է, էլի, կես գնից մի քիչ ավել։ Շատ լավն է, բարև մաշի։ Եթե դրամով վերածենք, մոտավորապես 40000։ Նյու Յորքերից առաջ Հա։ 40 թե 60 հազար է։ Ընկանա, չէ՞։ Որ էդի ասեմ։ Հա, բայց էսի Adidas Էդ եմ է։ ասում, է։ Հերթը կանգնե։ Հələ շատ սիրուն է, հա։ Եկալ էդի։ Էս էլ է սիրուն։ Այսի հապ սիրուն։ Բա, լավ է սրանք ապությունը։ Չէ, ենք անաշը կարմիրը։ Հա, էսի սիրուն է, մի։ Շատ սիրուն է, իմ արև, արիլ է։ Ամենաթանկը Միլայինն է, 2500։ Վեկա, լավ, դուր գալիս է վեկա։ Այդ բաները, այդ բարատնիկները կապյուշոնի սիրուն է, Blackpink-ն է։ Տեսնեմ, մի լլը պտտվեսկම්, շատ սիրուն է։ Հա, այս էլը մամայի ցույց տուր, իմ արև էսի լավն է։ Մի լլը գինը ցույց տուր։ 1600, էսի դե զեղչվում է։ Լավն է, թե չէ։ Ինչ եք ասում, արժի թե չէ։ Գինը հələ կնայես։ Գինը հələ նայես։ 500, 250, արա արժի։ 250-ը մեծ գումար է։ Ասես չկա խնդիր, ասում է, 3 հատ, 4 հատ, ասում է։ Բայց մերը 5 կտոր է, ուղղակի էսի որ կարմիր է, չի բան։ Արդեն զեղչված է, էլի։ Ընդամենը այդքան բան առանք ապրել։ 111-2 հազար։ Adidas։ Լավ է։ Գինն էլ ա լավ ախպեր։ Համարյա հեռախոսի գին։ Կարող է Չնայած 8 ժամին ու ահավոր ցրտին, կյանքը եռում է, Թամարն է հիշեց, որ մենք բան ենք մոռացել, ոտնամաններ չենք գնել, կոշիկ չենք գնել, ամեն ինչ գնեցինք, կոշիկ չգնեցինք, այնպես որ դուրս եկանք։ Մեր հյուրանոցի մոտակայքում մի հատ հոյակապ խանութ գոյություն ունի, Big Offs։ Եթե իմ ալիքին շուտվանից եք հետևում, երևի կճանաչեք։ Եթե չէ, այստեղ միտեղ կհայտնվի, կարող եք հետո հետ գալ նայել։ Այստեղ կդնեմ։ Մեկ է Ռոբերտին բան չգնեցինք, բոլորս սիրուն հագնվեցինք, Ռոբերտին ոչ մի հարմար բան չգտանք։ Գնացինք, Ռոբս։ Այն Շանշան Պլազան, բայց ինձ ավելի շատ ա դուր գալի, Ռոբս։ Քեզ ո՞րն ա ավելի շատ դուր գալի։ Երկուսն էլ լավն են։ Հա, չէ, ինձ այն Շանշանը հա շատ ավելի որակով ա թվում, քան ստե։ Ստե աուտլետների աուտլետն ա։ Ստե էլ գիտեք ոնց ա, ժողովուրդ, հեսա եթե գներ բան ցույց տամ, նախօրոք ձեզ ասեմ, այդ գները ինչ գներով անգամ զեղչված են ամեն ինչ։ Գրած ա երկու հատ գնիր այս գնով։ Վերջը այդ գները, որոնք կտեսնեք, այդ գները գնելուց զեղչվում են։ Եթե դու իրանց հաճախորդն ես, ամեն ամիս մի անգամ մեծ զեղչի հնարավորություն ունես ու անգամ 50% զեղչ ա լինում։ Նենց որ վերջնական գինը ես վերջում ցույց կտամ, եթե իհարկե առևտուր անենք։ Գնացինք։ Այ հենց մի քայլ առաջ գնա։ Այս ի՞նչ ա։ Պուճուր ա։ Հա, ոնց որ մի քիչ պուճուր ա։ Ի՞նչ ա եղել։ Ընդհանրապես։ Вообще. Это что такое? Թուրիկը կվատեն, հենց մտավ ասում ա Ռոբին, ինչ ա առնելը։ Էդ ի՞նչ ա, բայց։ Ա, բա դու ինչ ես քուրիկին առել։ Թամը ինչ լավն են, գնացինք թանկ կնստի, ժողը նստի նայեք։ 299 յուան։ Այն երկարներից ա, թամ։ Հələ մի հատ հագի էլի ձևի մար։ Ես էս իմը ստեղից եմ գնել, էսի ստեղից են կառել, բայց ոչ 299-ով իհարկե։ Չէ, էսի 700 էր։ Ռոբինն էր 600։ Էս Ռոբինն էլ ենք ստեղից գնել, հələ նայենք, էս էլ ենք ստեղից գնել, Ռոբինն էլ էր կարծեմ 600, իրանը Skechers ա։ Հələ մի հատ հագի էլի ասես, կլինի։ Դուր բռնեմ։ Շատ 299 յուան, 16000 դրամ։ Մի քիչ մեծ ա երևի, մի ռազմեր փոքր վերցնել։ Հələ, օրով ո՞ւս կար 290 բերել է։ Վա։ Էսի ո՞րն ա։ Էլն ա, հա, M պետք ա վերցնի։ Չէ։ Չէ, դե էնի Adidas, բայց ասենք էս էլ ա սիրուն, հա։ Բայց էս եմեն ստակ, հա, իմա, ամենից լավ։ Միլայենը ամենալավն ա։ Դե էդի Adidas ազիզ ջան, էսի ես իմ ինչ Omni բասա ինչ ա։ Պատվալում կարած։ Omni սո գարաժում կազմակերպած ցեխում։ Հա, լավ, արդեն սկսենք բան անել, նայ։ Սենց ենք է մենք, ապերախտ մարդ ենք մենք։ Այս խանութը միջև այդ գովաբանում էինք ամբողջ օրը, հիմա էլ ավելի լավն ենք գտել, սրա մասին արդեն սկսում ենք վատ բաներ ասել։ Մի լեսի նորաձև ա, ես չեմ հասկանում։ Այսի նորմալ ա, բայց այդ գույնը չեմ։ Հաստատ։ Էսի լրիվ ոչխար ա, գառնուկ։ Էսի նորաձև ա մի։ Վա, էն 90-ականների կաշիները թամ հələ նայ։ Էսի 90-ականներին էր Երևանում մոդա։ Օ, լավ էս ինչ ա էս սրան եղել էս խանութին։ Այս սրանք, չէ՞։ Ինչ սիրուն է։ Ինչքան ա։ 360։ 360։ Միլա 3000-նոց կուրտկեն հագա, ասում ա մեկը թանկ ա։ 360-ը։ Ջինսերը հələ նայ 70 յուան սա։ Ամանորյա զեղչեր են թամ 2690-ից իջել ա 150։ Սա վենա էլի ա վերցնում, նայ։ Լաբուբուն արդեն անցավ հայտը։ Ռոբը մնաց առանց։ Ռոբեր, բան չգտանք, ախպեր, ինչ անենք։ Գնանք մոտ։ Ույ, իսի ցուրտ ա։ Տեսեք ոնց են պաշտպանում ստեղ առևտրի կենտրոնները մի քանի տակ, մի քանի տարածք ես անցնում, որ ու այդ մեջտեղները կոնդիցիոներներ են ուժեղ հզոր աշխատում, որ տաքություն են տալի, որ չառը չմտնի ստեից դեպի ներս։ Կյանքը եռում ա, բայց մենք մրսում ենք։ 锅中烤肠烤面筋。 Ձյուն ա իսկական։ Տնտեսա, բերե սարքում էի, իսկական խորշ։ Ռոբ, ձյուն ա իսկական։ Էս հայտնի ձնեմարտն ա, անունը չեմ կարա դրա հիշեմ չինարեն։ Քաղցր ինչ-որ խմիչքներ, պաղպաղակ, սուրճ, տենց բաներ։ Շատ հայտնի ա, կարծեմ Ամերիկա էլ ա բացվել։ Ամերիկայում էլ ունի բանում, մեկ էլ Կազախստանում կա։ Լաքինն էր Ամերիկայում, էս էլ էր, մամա չասեց Ամերիկայում բացվել ա։ 2026, գալդ բարի։ Հուսամ 2026 թիվը գոնե 25-ի նման լի կլինի բացահայտումներով, մեր ալիքը նկատի ունեմ։ Էնպես որ գրանցվեք, հետևեք, միշտ սպասեք, մեկնաբանեք, կիսվեք, անպայման ձեր առաջարկները, ամեն ինչը մենք նայում ենք, դիտարկում ենք, միասին ժող ջան, կտեսնվենք։ Թամարի հավաքած քաղցրավենիքները հլա ստե, բա էս մի Էս ինչ է, Ռոբ, հանեցիք մեջը, ասեցի։ Կոլայի ժել է։ Հա, արդեն կերել եմ։ ասեմ ինչ ա եղել, բացել են բանով Պինդուդուի մեջ գները նայել են այս ապրանքների։ Կամերայով պահում ես, ինքը Պինդուդուում գները ցույց ա տալի, էլի։ Դե ավելի էժան։ Պինդուդուում ավելի մատչելի ա, քան ասենք խանութներում։ Հա դե հաշվեք Պինդուդուից ենք առել, լավ, հələ գները մի հատ ասա, էլի։ Էս 15 եմ հիշում։ Հա, էս սրանք 15 քանի ա տա։ Ալո, սես ծանր, Թամար, էսի ոնց ես հավաքի։ Էսի լավ, հələ հասկացանք, էս մեծերը հասկացանք։ Էսի ոնց ես էսքան։ Ու ինչքան ա եկալ է, ու բավականին ծանր է։ Ասա, Սրանք էին, քան 40 յուան էր։ Էս սրանք 40 քանի հատ էս եկալ է։ 3 հատ 40 արեց 120։ Էս սրանք 15, 15, 45, 60։ 13, 15-ի կարգի է։ Լավ, ասենք էս սրանք 60, 120, 180, Էս սրանք 8 յուան էր մի պաչկեն։ 3 հատ դրանից 160 էր, չէ՞։ 184, 180 թող լինի։ Էս մանր մունր, էս ինչ ա, Իսկ էն չիպս։ էլ էր 15, 17 այդ կարգի։ Ես գիտեի, սա չիպս ա, էլ նայ, մենակ մի պաչկա էս ա չիպս։ Էլի կային դե, ես եմ սխալ բան վերցրել։ Ճիշտ է, սենց է դա ճիշտ բան ես վերցրել։ Մի տոննա չիպս վերցներ, չիպս ուտեն։ Ապրես, Ազիզ ջան։ Եկա օգուտ բերեցիր, մեր ընտանեկան բյուջեն մուտք արեցիր։ Ապրես։